Արդյոք իշխանով է ճիշտ, պետք է խորանալ, ես չգիտեմ, հիմա կոնկրետ այդ մարդիկ ունեցել են բնակարան, չեն ունեցել, սրանք բոլորը խնդիրներ են։ 17 թվից ընտրությունները, ինչ եք կարծում, դուք ընտրություններից հետո կմնաք որպես մարզպետ, թե կլինեք 8 ամսվա մարզպետ ընդհանրապես։ Ոչ, այսպեսի բան չկա, դուք գիտեք, որ համագործակցություն անժամկետ է, անժամկետ համագործակցություն է, ես վստահ եմ, որ 17 թվից շատ ավելի ընտրությունները ցույց են տալիս, որ մարզպետի ընդհանրապես գիտեք, ինչ վերաբերում բոլորին լավ։ Ամենակարևորը, որ լավ մթնոլորտ ես լեզված եւ ես այդ մթնոլորտը փորձում եմ ողել եւ ավելի կադրային ջարդ չեք սկսել սկսած։ Բան մարսպետ, ներողություն, ես մինչեւ հիմա ընտրությունները այդ ավելի ճիշտ կլինի, որտեղ ջարդ հանձնել։ Բան մարսպետ, ոչ, ես ասեմ, որ դի տարբերություն շատերի շատ լավ պատկերացնում են մարսպետարանում ինչ ծառայություն է իրականացվում եւ յուրաքանչյուր քաղաքացիական ծառայություն դեռ պաշտպանված է օրենսդրությամբ։ Իհարկե մարդիկ, ովքեր կաշխատեն օրենսդրության շրջանակում, քննիչ չեն ունենա, իսկ մարդիկ, ովքեր ի վիճակի չեն լինեն պահանջների բավարարել, որ պարտավոր են բավարարելու, այստեղ բան մարսպետ Գյումրին համարվում է անդիմադիր քաղաք Շիրակի մարզի համար։ Շատ ընդրումների արդյունքներն են հաստատ։ Բադրամարը լավ քաղաք անդիմադիրը։ Ձեզ կհաջողի։ Գնա։ Այդ նպատակով է գնում։ Չի պետք փոխի այդ ձայնտան իշխանական ուժերին։ Ոչ, եկենք որ այնտեղ եթե դուք գիտեք որ ունի սոցիալական խնդիրներ կան, եկենք բայց ձեր արդյունք նման նպատակ դրվել է որ քսի ապահովել որ իշխանական ուժերը։ Ես միշտ դասում եմ որ յուրաքանչյուր մարդ իր աշխատանքով առավելևս կուսակցական մարդ է, իր ճիշտ աշխատանքով պետք է ապահովի կուսակցության համար քվեն։ Ես ձեզ ասացնեմ որ հետագան դուք ավելի շատ։